Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում լուսնային բարենպաստ օրերն են պետական հիմնարկություններ այցելելու, բանկեր, վարկեր վերցնելու համար, աշխատանքի ընդունվելու, հարցազրույցների եւ այլն։ Վարկ վերցնելու համար բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 21, 23, 27, 4, 7-րդ եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են վարկ վերցնելու համար՝ լուսնային 17, 22, 25, 6, 8, 9, 10, 15 եւ 17-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են վարկ վերցնելու համար՝ լուսնային 18, 19, 20, 26, 29, 30, 12 եւ 18-րդ օրերը։ Անպայման ժամերին ուշադրություն դարձրեք, թե որ ժամին է սկսվում տվյալ լուսնային օրը, ես ամեն օր այդ մասին ասում եմ։ Խանութ բացելու համար լավագույն օրերն են բարենպաստ օրերը՝ լուսնային 17, 20, 21, 24, 26, 30, 4, 6, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Լավ օրեր են խանութ բացելու համար լուսնային 19, 23, 28, 8-րդ, 11 եւ 14-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են խանութ բացելու համար լուսնային 22, 25, 2-րդ, 3-րդ, 7-րդ եւ 10-րդ օրերը։ Դատական գործընթացների համար, եթե ուզում եք դիմեք դատական գործերի համար, ապա բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 18, 21, 23, 25, 27, 6, 9, 16 եւ 18-րդ օրերը։ Լավ օրեր են դատական գործերի համար լուսնային 22, 30, 12 եւ 15-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են դատական գործերի համար լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 10-րդ եւ 11-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բանկում հաշիվ բացել, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 18, 29, 10, 12 եւ 18-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 22, 23, 6 եւ 15-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որպեսզի բանկում հաշվի համար բացեք՝ լուսնային 19, 25, 26, 28, 2-րդ, 8-րդ, 13-րդ եւ 16-րդ օրերը։ Ֆինանսական գործարքների համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 21, 23, 24, 28, 29 եւ 5-րդ օրերը։ Լավ օրեր են ֆինանսական գործարքների համար լուսնային 19-րդ, 25, 27 եւ 11-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 8, 12 եւ 16-րդ օրերը։ Եթե ցանկանում եք վարձակալությամբ որևիցե իր վերցնել կամ բնակարան եւ այլն, դրանց բարենպաստ օրերն են լուսնային 19, 23, 25, 28, 29, 2-րդ, 13 եւ 15-րդ օրերը։ Լավ օրեր են վարձակալության համար լուսնային 20, 22 եւ 16-րդ օրերը։ Չեզոք օրերն են վարձակալության համար լուսնային 18, 3-րդ, 9, 12 եւ 18-րդ օրերը։ Անշարժ գույք գնելու համար բարենպաստ օրերն են լուսնային 17, 21, 2-րդ, 14 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են անշարժ գույք գնելու համար լուսնային 19, 22, 23, 25, 26, 5, 10 եւ 13-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են անշարժ գույք գնելու համար լուսնային 18, 28, 30, 3-րդ, 4-րդ, 7-րդ եւ 8-րդ, 18-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել վիճակախաղի տոմսեր, չնայած որ արդեն ես ասել եմ այդ մասին, թե որ օրերն են բարենպաստ, ամենայն դեպս լուսնային օրերով, եթե ցանկանում եք, կարող եք դա նայել։ Լուսնային 17, 21, 25, 26, 28, 2-րդ, 8-րդ եւ 17-րդ օրերն են։ Լավ օրերն են վիճակախաղի տոմս գնելու համար լուսնային 30 եւ 7-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 27, 29, 3-րդ եւ 13-րդ օրերը։ Եթե ցանկանում եք խոսել ձեր տնօրենի հետ ինչ որ հարցի շուրջ, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Եվ լավ օրերն են լուսնային 4-րդ, 5-րդ, 6-րդ, 10-րդ, 11 եւ 12-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 25, 26, 30, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Աշխատանքային հարցազրույցի եւ այլ հարցազրույցերի համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 2-րդ, 5-րդ, 6-րդ եւ 7-րդ օրերը։
Լավ օրերն են հարցազրույցի համար։ Լուսնային 26, 27, 28, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 9-րդ եւ 10-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 23, 24, 25, 29, 30, 11, նայեցեք, 12 եւ 13-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բնակարանում վերանորոգում սկսել, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 7, 8, 9-րդ օրերը։ Եվ լավ օրերն են վերանորոգման համար լուսնային 28, 29, 30, 4, 5, 6 եւ 10, 11, 12-րդ օրերը։ Չեզոք օրերն են վերանորոգման համար լուսնային 25, 26, 27, 2-րդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել մեքենա, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 18, 23, 30, 3-րդ, 4-րդ, 7-րդ, 8-րդ եւ 18-րդ օրերը։ Լավ օրեր են մեքենա գնելու համար լուսնային 19, 21, 2-րդ, 5-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ իհարկե, չեզոք օրերն են ավտոմեքենա գնելու համար լուսնային 17, 20, 22, 25, 6, 12, 14 եւ 17-րդ օրերը։ Միայն ժամերին անպայման ուշադրություն դարձրեք, ես ամեն օր ասում եմ այդ մասին։ Եթե ցանկանում եք գնել կենցաղային տեխնիկա, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 29, 7-րդ, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են տեխնիկա գնելու համար լուսնային 18, 20, 22, 28, 8, 16 եւ 18-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են կենցաղային տեխնիկա գնելու համար լուսնային 21, 23, 24, 27, 4, 5 եւ 15-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ճանապարհորդության գնալ, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 19, 4, 6, 7 եւ 12-րդ օրերը։ Լավ օրեր են ճանապարհորդության մեկնարկի համար լուսնային 23, 2-րդ, 3-րդ, 5, 8, 9 եւ 10-րդ օրերը։ Ժամերին անպայման ուշադրություն դարձրեք։ Եվ չեզոք օրերն են ճանապարհորդության համար լուսնային 18, 21, 22, 24, 25, 26, 27, 13, 14 եւ 18-րդ օրերը։ Եթե ցանկանում եք տեղափոխվել մեկ բնակարանից մեկ այլ բնակարան, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 5, 6, 7, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են տեղափոխության համար լուսնային 18, 19, 30, 3-րդ, 10, 12 եւ 18-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են տեղափոխման համար լուսնային 21, 2-րդ, 4-րդ, 8-րդ, 9-րդ եւ 13-րդ օրը։ Ամուսնալուծության համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 20, 24, 9 եւ 12-րդ օրերը։ Լավ օրեր են ամուսնալուծության համար լուսնային 21, 23, 27, 28, 10, 13, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 18, 19, 25, 26, 6, 7, 11 եւ 18-րդ օրերը։ Ամուսնության համար հարսանիք կատարելու համար հարսանիքի համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 23, 7 եւ 15-րդ օրերը։ Լավ օրեր են հարսանիքի համար լուսնային 17, 19, 22, 25, 4 եւ 17-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 29, 3-րդ, 5, 6, 8 եւ 12-րդ օրերը։ Հակառակ սեռի ներկայացուցչի հետ ծանոթության եւ ժամադրության համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 12-րդ օրը, 13 եւ 14-րդ օրերը։ Դա լինում է հոկտեմբերի 25, 26, 27։ Միայն ժամերը ուշադրություն դարձրեք։ Լավ օրերն են ժամադրության եւ ծանոթության համար լուսնային 17, 9, 10, 11, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են ժամադրության եւ ծանոթության համար լուսնային 18, 19, 20, 30, 6, 7, 8 եւ 18-րդ օրերը։ Եթե ցանկանում եք հաշտվել ձեր սիրելի հետ, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Դա հոկտեմբերի 20, 21, 22-ն է, միայն ժամերին ուշադրություն դարձրեք։ Լավ օրերն են հաշտեցման համար լուսնային 23, 4, 5, 6, 10, 11 եւ 12-րդ օրերը։
Եվ չեզոք օրերն են հաշտեցման համար լուսնային 17, 27, 2-րդ, 3-րդ, 13, 14 և 17-րդ օրերը։